Ջրառացիները չեն էլ հիշում, թե վերջին անգամ երբ էին միասին նման տոնական և ուրախ օր ապրել։ Բոլոր գյուղացիների երկար տարիների երազանքն արդեն իրականություն է դարձել։ Ջրառատի միակ եկեղեցին Սուրբ Մինասը, որ գալիս է 7-րդ տարից, վերաոծվեց։ Օծումը Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել Արքեպիսկոպոս Աջապահյանը կատարեց։ 18-ից 19-րդ դարերում Սուրբ Մինասը նորոգվել է, սակայն ոչ իր նախնական 7-րդ տարին բնորոշ տեսքով։ Խորհրդային տարիներին որպես ամբար է ծառայել, մեծ վնասներ է կրել հատկապես 88-ի երկրաշարժի ժամանակ։ 2000 թվականին, երբ Սրբազան հայրն իբրև թեմակալ առաջնորդ Շիրակի մարզ է եկել, մաքրել դուրս է բերել եկեղեցին հողի ու աղբի միջից և լքված ու մոռացված սրբավայրում սկսել պատարակներ մատուցել։ Օծման արարողությունից հետո Միքայել Արքեպիսկոպոս Աջապահյանը վերհիշեց մի պատմություն, երբ 12-13 տարեկան տղա էր, եղբոր հետ Ջրառատ եկող ավտոբուսն է նստում, որպեսզի հասնի ու հատուկ այս եկեղեցին տեսնի։ Այդ ժամանակ Սուրբ Մինասն իբրև պահեստ էր ծառայում, ով կպատկերացներ, որ 12 տարեկան տղան հոգևորական կդառնա, ծառայության կկոչվի Շիրակի թեմում և մի գեղեցիկ օր էլ կվերաուծի պատմական սրբավայրը։ Պատմություն է, որ Աստծո մեծագործության մասին է վկայում, ասաց սրբազան հայրը։ Տարիները կանցնեն, երիշխան տարիները անցնեն, այնքան ավելի կմեծանա այս գործի մեծությունը։ Հիմա մենք շատերս այստեղ ագանատեսներս, մասնագիտներս նույնիսկ չեն հասկանում, թե ինչ լուրջ, ինչ կարևոր, ինչ նշանակալի իրադարձության մասնագիտ է։ Եվ որովհետև իրապես այս շրջանում 7-րդ դարի եկեղեցիներ, մեկ Մայիսյանի եկեղեցին է, և երկրորդ ահավասիկ դառնում է Ջրառատի եկեղեցին, որ հպարտությունն է Շիրակ աշխարհի դառնում։ Եվ հպարտությունը Ջրառատ համայնքի, հպարտությունը հայ ժողովրդի։ Մենք հիմնականում գնում էինք Գյումրի, մեր այդ ծեսերը կատարվում էին, պսակադրությունը կատարվում էր Գյումրիում։ Ամենասնելուց պետք է մնամ, ես հինը սիրող մարդ եմ, ինչ որ կա հնից է գալիս, մարդը, կյանքը, պատմությունը, բոլորը, գյուղի արմատները, ես էլ հին գյուղի տեղն է, որ ես եկեղեցին գյուղս ստեղ է կազմավորվել, ստից է սագումը, ես թաղից։ Յուրաքանչյուր Ջրառատի գյուղից եթե բացակայում է, հետ կուկա, գյուղը մտնի, անպայման եկեղեցի կմտնի։ Եկեղեցին մտնելուց յուրաքանչյուր հարևանին մի անգամ գոնե տարվա մեջ տեսնի, դա մեզ բավական է։ Մեր ժողովրդին կապում է իրար հետ, մեր եկեղեցին, մեր սուրբ եկեղեցին։ Սրբազան հայրն իր խոսքում շնորհակալություն հայտնեց նաև բոլոր շինարարներին, ճարտարապետին և իհարկե ծնունդով ջրառացի գնել գնուն և Արտավազդ Հակոբյան եղբայրներին, որոնց ազնիվ նվիրատվության արդյունքում 7-րդ տարի Սուրբ Մինասը վերգտավ իր նախկին փայլն ու գեղեցկությունը։